Խորանոբրամյանը իր մեծագույն հետքն է թողել հայ կինոյի ու հայ թատրոնի համար։ Առաջիններից է, եթե ոչ առաջինը, բերելով կենթանի խոսք, ճիշտ խոսք թատրոնում, ֆիլմում, ու մենք պարտավոր ենք դա պահել։ Իսկ ամենակարևորներից ինձ համար երբ բերեց հերոսի կերպարը, որը մենք միշտ մի քիչ բաց ունենք այդ հերոսի կերպարը, այդտեղ որին ուզենանք նմանվել, որին ուզենանք նայել, լինել այդպիսին, շատ հումորով մարդ էր, անսահման հումորով մարդ։ Ես այդպիսի հումոր արդեն շուտվանից չեմ նկատում Հայաստանում։ Հիմա մեր հումորը ինչ-որ մեկին վիրավորելն է, մեկի տնազն անելն է, մեկին կծելն է, իսկ ինքը այդպիսի բան չուներ, այնպիսի հումոր ուներ, որ գիտեմ, աթոռից մարդիկ էին ընկնում։ Խորեն Աբրամյանը, կարծում եմ, համընդհանուր ճշմարտություն արտահայտած կլեմ, եթե ասեմ, որ թողեց նախ մեծ պատկառանք իր անձի և գործի նկատմամբ, մեծ ցավ իր գնալուց հետո, խորին ակնածանք, և կարծում եմ, անշուշտ նաև որպես ուսուցիչ մնաց բոլոր սերունդների համար, ինչքան որ ոչ միայն մեր հանրապետությունում, այլ ընդհանրապես նրանք, ովքեր լուրջ զբաղվում են բեմական արվեստով, այդ բոլորի համար մնաց որպես ուսուցիչ, ինչպես ինքն էր համարում շատ շատերին իր դար առաջ ծնված և այլն, մեծերին համարում էր իրեն ուսուցիչ։